Հերոստատեսային պրիվետ, հարգելի հերոստատեսներ, ինչպես որ ցոր ասում ենք, դիտեցինք մեր անոնսի երկրորդ մասը, այնուհետև գովազդը եւ արդեն իմ գործընկերը իրար հետ նստած են եւ դանշանակում են, որ մեր հյուրերը տաղավարում են։ Կողքի նստած դիմավորում ենք մեր հյուրերին, այո, այսօր խոսում ենք դասական երաժշտության մասին, դասական երգարվեստի, ինչը վերջերս անկեղծ լինենք հազվագյուտ երևույթ է ակորդում, մեծ մասամբ ավելի շատ էստրադային եւ փոփ ժանրում հանդես է։ Հազվագյուտ է, բայց հոգեհարազատ մեր հերթական։ Միանշանակ։ Գևոր Հակոբյանն է մեր հյուրը, այսպես որպեսզի ներկայացնենք Գևորգին, հնարավորինս ամենաճանաչելի, հա, այսպես պաստորեն դերն ենք ընտրել, հա, Սկարպիայի արիան Պուչինի Տոսկո օպերայից է կատարում, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Գևորգ Հակոբյան եւ Աննա Մնացականյանն է մեր հյուրը, Մինի արիան Պուչինի Բոհեմ օպերայից եւ միջազգային ռեսուրսների Դաֆնեկի։ Այո, մենք երկի նշեցինք ձեր դերերից ընդամենը 1-1-ը, իրականում այսպես ձեր գործունեությունը շատ ավելի ծավալուն է եւ բազմիցս զբաղված եք եղել տարբեր հայտնի օպերաներում, համոզված եմ դրանում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շատ լավ։ Ես ուրախ եմ, որ տրամադրությամբ մեծ եկել եք այստեղ, հուսով եմ ստեղ այդ տենց կշարունակի, էլ կբարձանա և արդեն կխոսենք ինչպիսի տրամադրությամբ եք պատրաստում գալիք գործերին, որը օրինակ առաջինը դեկտեմբերի 16-ին։ Բարի գործական համերգ է ակնկալվում, գալա համերգային է և խնդրենք մի փոքր մանրամասն պատմեք այդ ամենի մասին։ Դեկտեմբերի 16-ին այո, օպերային թատրոնում գալա համերգ պիտի կանա, դա հերթական գալա համերգներից մեկն է, որովհետև սա արդեն շարունակական է, այսպես բնույթ է կրում, թվով երրորդ համերգն է, որի հասույթը հատկացվում է օպերային թատրոնի սիմֆոնիկ նվագախմբի համար փողային գործիքներ ձեռք բերելուն։ Ուրեմն համերգին մասնակցում են թատրոնի մեներքիչները և ներկայացվելու են գոհարներ թերևս համաշխարհային օպերային գանձարանից, սրանք գործեր են, որոնք երևի թե քիչ են կատարվում ու կարծում եմ բոլոր մեներքիչների համար ևս մեկ հրաշալի առիթ է դրանք կատարելու և ինչու ոչ նաև ներկայացնելու հանդիսատեսին։ Ջանը ջան, ենթադրում եմ փաստխոսը գտնվում հատվածների մասին, հայտնի օպերաներից։ Այո, այո, հայտնի օպերաներից, դա հատվածներ են, մեներքեր են, զուգերքեր են, այսպես, որոնք կներկայացվեն հանդիսատեսին։ Ի՞նչ նախաձեռնությունն է սա։ Օպերային թատրոնի, օպերային թատրոնի, այո, համերգի դիրիժորն է լինելու, թատրոնի գլխավոր դիրիժորը, Հանրապետության վաստակավոր արտիստ Կարեն Դուրգարյանը։ Նախկին ֆլեյտիստ։ Այո։ Հրաշալի երաժիշտ։ Գիտեք, ես ինչու եմ սարսում, որտեղ այն ժամանակ, երբ որ մենք սովորում ենք, հա, Չայկովսկիում և կոնսերվատորիում, այն ժամանակ փողային գործիքների իրոք այն վաղ թե խնդիր կար և դպրոցը ուներ 1-2 հատ, մեկը լավ, մեկը միջին կլասի գործիքներ և դա այդ խնդիրը արդի է հիմա և ոնց կարծես թե մի լուծում օպերային թատրոնը մտածում է այդ դրանով կլուծի կգտնի։ Այո, այո։ Ձեզ իրոք կծառայի այդ նպատակին լիովին, թե ինչ որ մաս-մաս։ Դե ուզում ենք հուսալ, որ կծառայի։ Չէ, ես համոզված եմ, որ կծառայի։ Երևություն Աննա ջան, որովհետև այլ կերպ օպերային թատրոնը ձեռնամուխ չէ լինի այդ համերգաշարերի, բայց պետք է նշեմ, որ ցավոք, որ համերգը բարեգործական է և այն պետք է ուրեմն արվում է, որպեսի գործիքներ գնեն, որովհետև գործիքների խնդիր ինձ թվում է թատրոնը պետք է չունենար և այս համերգը պետք է լիներ հաճույքի և հանդիսատեսի հաճույքի համար։ Հարգելի, բայց ընդմի չեմ ձեր խոսքը, բոլորին վերջերս մոտ 1.5-2 ամիս առաջ մենք ևս հյուրեր ունեինք և նրանք կիսվեցին մեզ այդ նման բարեգործական իրադարձություններ ձեռք բերելու երաժշտական գործիքներ ոչ միայն Հայաստանում են արվում, այլ նաև եվրոպական երկրներում։ Այո, սա մտածեք, որ դա այսպես Հայաստանի այսպես օպերային թատրոնը ծանր վիճակում է կամ նվագախում է, հետևաբար միայն այստեղ է։ Չէ, իհարկե, չմտածենք այդպես, վերջին հաշվով սա ինչու ոչ նաև նախատոնական տրամադրություն պետք է որ տիրի դահլիճում, որովհետև մոտենում է շատ գեղեցիկ մի տոն ամանորը և վստահ եմ, որ թե հանդիսատեսի և թե բեմում գտնվող արտիստ ներից համար պիտի այդ օրը իսկապես տոնի վերածվի։ Բայց ես Գևորգի հետ համամիտ եմ, միգուցե արտասահմանում Եվրոպայում կամ Ամերիկայում, որտեվ շատ մեծ երկրներ են և շատ փողային նվագախմբեր կան կամ նվագողներ կան, չեմ որ ստե այդքան շատ չեն մեր լավ փողային երաժիշտները։ Բացի այն, որ այստեղ այնքան շատ չեն, և դա տես մեծ խնդիր չի իմ կարծիքով, եվրոպական թատրոնները, որ ուզում են հայտարարում են բարեգործական համերգ և ուզում են գործիք գնել,
Ուրեմն իրանք անպայման ունեն մի շատ լավ գործիք եւ դրանից նորն ու լավն է դուրս եկել, ուզում են դա ունենալ։ Հա, հասկանալի։ Մենք ունենք մեկը, որը շատ վաղուց է եւ արդեն մի քանի սերունդ գործիքներ են փոխվել այդ գործիքի վրա։ Մենք ուզում ենք դեռ այդ սերունդի, ասենք, փոխարինող առաջի սերունդի գործիք դնել։ Եվ այդ դեռ թեմայից դուրս է։ Սովորաբար այսպես լարեն գործիքների դեպքում, որքան հին է, որքան նվագած է, այնքան ավելի արժեքավոր է։ Արդյոք փողային գործիքների դեպքում հինը չի նշանակում որակյալ։ Դա հինը, ուրեմն լարայիններին էլ թե փողայիններին էլ, գործիքը փողայինները փոխվում են, այսինքն գալիս են ավելի լավ գործիքներ, չնայած փողային գործիքներն էլ կան հին եւ շատ լավ գործիքներ, բայց լարայինները հին նկատի ունեն այն գործիքները, որոնք որ մեզ վարպետներ են սարքել եւ դրանք իրենց գինը չեն կորցնել։ Մենակ 30 տարվա Լենինգրադի գիտարը լավը չի կարալ դիտ, հասկանում ես։ Այս գործիքների մասին մենք նույնիսկ չենք երազում, որովհետեւ մենք դեռ չունենք այդ հնարավորությունները ունենալ նման գործիքներ, ցավոք։ Լեվ, եւ Սկարպիայի Արիան, որ նշեցինք, արդյոք եւ ձեր ամենասիրած դերերիքն է։ Ուրեմն ասեմ, որ լավ է, որ առիթ եղա, որովհետեւ մինչեւ հաղորդումը առիջ ունեցանք միասին խոսելու, Սկարպիայի դերերքը ես դեռ չեմ կատարել, որովհետև այն կատարելու համար ես ինքս կարծում եմ, որ ինձ դեռ մի քիչ ավելի մեծ փորձ է պետք։ Այնտեղ կերպարային խնդիրներ կան եւ դեր ինքը շատ բարդ է, չնայած միգուցե որ իմ ձայնի համար է, որտեւ շատ մասնագետներ ասել են, որ Սկարպիան իմ ձայնի համար է։ Եվ քանի որ ներկայացում չի, որտեղ ես կոնկրետ դերով եմ հանդես գալու, այլ համերգ է, ես առիթ ունեմ հանդես գալ այդ Սկարպիայի Արիայով եւ ցույց տալ ինքս ինձ ապացուցել։ Իսկ մեծ գլխավոր փորձն է քո համար։ Այո, առաջին փորձը Սկարպիայի դերում։ Առաջին անգամ պետք է կատարեմ։ Բայց դասկիս կդնի, որ Պուչինի Տոսկայում մշտական դերեր կունենանք։ Եթե ամենից շատ գուցե այդ աստված, որ մենք բեմադրենք, ունենանք այդ հնարավորությունը եւ միգուցե։ Շատ լավ, այս տարվա նոյեմբերի 28-ին, ինչքան գիտեմ, ավարտվեց Այդայի սեզոնը։ Սպասենք արդեն երիտոներից հետո այդ օպերայի մասն է խոսքը։ Նախապատրաստանք աշխատանքներ կա արդեն, երբ է շարունակվելու, կամ ինչ սովորեցիք այս ընթացքում, կամ ինչ հասկացաք։ Ահա, շատ բան սովորեցինք, իհարկե ես երևի մի փոքր ավելի խորք, ավելի գիտես խեմասու, կամաց պատվո դանենք, որտեվ հենց Այդայից ունենք հատված, որ դիտենք։ Հրաշալի։ Ուրեմն նախ ամբողջ անցյալ տարին 2010 թվականը թատրոնի ողջ կոլեկտիվի համար, ստեղծագործական կոլեկտիվի համար դա մի աշխատանքային բուրըն շրջան էր, ըստ որում բոլոր օղակներում, թե ստեղծագործական, թե նվագախմբի, թե բալետի, թե ադմինիստրատիվ, բոլորի մոտ, որովհետև մի տիտանական աշխատանք արվեց, եւ դրա արդյունքը կարծեմ թե բոլորը դարիթ ունեցաք տեսնելու, որի արդյունքում մենք ունենք մի փառահեղ ներկայացում, որ այսօր իսկապես զարդարում է մեր թատրոնի խաղացանկը, ու ամեն թատրոն չէ, որ կարող է իրեն թույլ տալ այդ շռայլությունը խաղացանկում ունենալ Ջոզեպե Վերդիի Այդա օպերան։ Մենք ի ուրախություն մեզ բոլորիս այսօր ունենք այդ հնարավորությունը։ Իհարկե հրաշալի աշխատանք տարվեց, թե դեկորացիան, թե ռեժիսորական աշխատանքները, որովհետև մասնագետը, ռեժիսորը, որ հրավիրված էր Իտալիայից, Մարիո Կորադին, նա փայլուն աշխատանք պարզապես տարավ բոլոր մեներքիչների հետ, բոլոր ստեղծագործական խմբերի հետ, դրան գումարվեց եւ հրաշալի լուսային ձևավորումը, եւ իհարկե մեր կողմից բոլորիս ինքնամոռաց նվիրումը այդ գործին, որ կարծես ամբողջ այս տարիների ընթացքում, որ առիթ չեր եղել երկելու Այդա, ու կարծես բոլոր սոլիստները, այսպես իրենց մեջ հավաքված, այդ ծառավին հագուրդ էին տալիս երկելով այս կամ այն դերերքը։ Բայց ես նաև նկատեցի մի շատ ուժեղ միախմբվածություն։ Այո, այ հենց բոլորս միախմբվել էինք այդ գործի, այդ աշխատանքի շուրջը, եւ այնպիսի մտնոլորտ էր տիրում, որ ասենք մեկը մյուսի հաջողությունով ուրախանալ, մեկը մյուսի մի փոքրիկ հաջողություն։ Բնական արդյունքներ չկան։ Դե բնականաբար կային։ Երբ դա արտակին հնարավոր չէ, դե կար, պետք է նշենք, որ կար արտակին, ուրեմն խնդիր, այսինքն դրսում շատ են խոսում, որ օպերային թատրոնը չի կարող դուրս գալ, այսինքն այդ ծանր ներկայացման լծի տակից, եւ նման դեպքերում մենք ռազմգայինն է, չէ՞, դա այդ ինձ մեր գենի մեջ կա, այն ծանր պահին համախմբվում է։ Դե կտենակ։ Այո, մենք այդ թատրոնը էլ համախմբվեց, եւ ուրեմն ունեցանք այն, ինչ որ ունենք, բայց ես ուրեմն առիթից օգտվելով ուզում եմ ասել, որ թատրոնը պատրաստում ենք նաեւ նոր պրեմիերայի։ Սա ես հələ որ իմ կարծիքն եմ ասում, էլի, սա ղեկավարությունը
ուղղակի խոսումը, բայց Կարմենի պրեմիերան ենք ուզում անել, բայց դեռ շատ ենք ուզում եւ դրա հնարավորությունը չունենք եւ քանի որ հնարավորությունը չունենք դեկորացիաներով ներկայացում անելու, մենք դեռ անելու ենք այն համերգային կատարմամբ, հուսալով որ կլինեն հովանավորներ կամ արդիկ ովքեր որ կօգնեն որպեսզի օպերային կատարում անի այդ ներկայացումը։ Համարում ձեւը քել է, գալա համերգանը քեսա փողայինները կառնենք։ Հետո մյուս գալա համերգանը փողայինները կառնենք, ձեր գարմենը կառնենք։ Շատ ոչ մասնագիտական հարց եմ տալու, բայց վստահ եմ, որ ներքին խոհանոցային խոսակցություններից պատկերացում ունեք։ Այդան եկամտաբեր էր, այսինքն ծախսերը արդարացված էին, այդ հրավիրել մասնագետ Իտալիայից դեկորացիաները, եթե այո, ապա ինչի օրինակ չի նույն սկզբունքով չի արվում տրավիատան, պայացները եւ այլն շատ շատ այլ հայտին գործեր։ Ընդհանրապես դարերի ընթացքում օպերային թատրոնը, օպերային ներկայացումները երբևիցե որքանով որ ես գիտեմ, չեն ուրեմն փակել իրենց ծախսերը։ Ինքնարժեքով, այո, ծախսերը։ Օպերային թատրոնը միշտ գոյատևել է հովանավորների, պետական հովանավորության, այո։ Եվ այդան եւս չեմ կարծում, որ այդ իր վրա ծախսված գումարը հետաբերել։ Եվ եթե ուզում եք լավ խաղացանք ունենանք, պետք է ավելի շատ չլինի։ Գումարներ դնենք, քան հասույց տանք։ Աշխարհով մեկ, ի դեպ ասեմ, երևի թե նոր կզարգանա, բայց աշխարհով մեկ օպերային արվեստը դա շատ նաև եկամտաբեր է անհատ երկիշների համար։ Ոչ միայն անհատ, օպերային արվեստը շատ լավ բան ասեցիք։ Օպերային արվեստը նաև շատ ուժեղ բիզնես է։ Ուղղակի այնտեղ շատ մեծ թվեր են պետք ներդնել, որպեսզի հետո կարողանաս այդ բիզնեսից եկամուտ քաղել եւ եկամուտները շատ մեծ լինում։ Պետք է լավ գումար դնել։ Ես առաջարկում եմ դիտենք այդ օպերայից մի հատված արգերեշտատումներ եւ վերադառնանք տաղավար կամեցիկ։